Իրանում տոնում են միջուկային գործարքի հաջողությունը, Թեհրանում եւ Իրանի մյուս խոշոր քաղաքներում մարդիկ պետական դրոշներով դուրս են եկել փողոցներ։ Արտգործնախարար Ջավադ Զարիֆը դարձել է Իրանի գլխավոր հերոսը։ Իրանցիները ուրախ են, որ վերջապես հանվելու են տարիներ շարունակ գործող տնտեսական պատժամիջոցները, երկրի քաղաքական մեկուսացումը վերացվելու է։ Պատժամիջոցները աղետալի հետևանքներ են ունեցել մեր երկրի տնտեսության վրա, դժվարացնելով մարդկանց կյանքը։ Իրանը դուրս է գալու միջազգային շրջափակումից, ահա թե ինչու են մարդիկ այսքան ուրախացել։ Թե վեցյակի երկրները, թե Իրանը միջուկային համաձայնությունը գնահատում են որպես իրենց հաղթանակ, քանի որ փողզիջման վրա հիմնված գործարքից շահել են բոլոր կողմերը։ Իրանի գլխավոր ձեռքբերումն այն է, որ միջազգային հանրությունը ճանաչել է խաղաղ ատոմային ծրագիր ունենալու Թեհրանի իրավունքը։ Նրա դիմաց Արևմուտքը ստացել է Իրանի միջուկային ծրագիրը վերահսկելու արդյունավետ մեխանիզմ։ Արևմուտքը դա հաստատեց. «Այո, դուք ունեք հարստացնելու ուրան, իրավունք ունեք, սակայն չեք կարող գերազանցել 3.5%-ի շեմը»։ Մենք հիշում ենք, որ ժամանակին Իրանը քննարկում էր 5%-ի շեմը, այսինքն այստեղ Իրանը մի փոքր զիջում կատարել է։ Ավելի ցանկաշիռ են միջուկային գործարքի աշխարհաքաղաքական հետևանքները։ Տնտեսական ու էներգետիկ պատժամիջոցներից ազատվող Իրանը ավելի ազատ կգործի մերձավոր արևելյան տարածաշրջանում։ Իրանի դեմ ռազմական պատժամիջոցները դեռ 5 տարի մնալու են ուժի մեջ, սակայն Իրանի անվտանգությանը սպառնացող վտանգի դեպքում այդ արգելքը կարող է հանվել միջազգային իրավունքի համապատասխան ընթացակարգով։ Եթե Իրանի Իսլամական Հանրապետությունը անհրաժեշտ լինեն ռազմական պոտենցիալ, կարող են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդով այս կետը իջիկ դարձնել եւ զենքը մատակարարել Իրանի Իսլամական Հանրապետություն, որպեսզի նա պայքարի Իսլամական պետություն կազմակերպության դեմ։ Միջուկային հարցի լուծումը ազդելու է նաեւ գերտերությունների հարաբերությունների վրա։ Միացյալ Նահանգները նույնիսկ Իրանի հետ միջուկային գործարքից հետո չի հրաժարվում արևելյան Եվրոպայում հակահրթիռային պաշտպանության միասնական համակարգից։ ԱՄՆ պետքարտուղարության ներկայացուցիչը հայտնել է, որ միջուկային սպառնալիքը վերանում է, սակայն Իրանից բխող վտանգը պահպանվում է։ Մոսկվան Եվրոպական հակահրթիռային վահանը դիտում է որպես ոչ թե Իրանի, այլ Ռուսաստանի միջուկային պոտենցիալը զսպող գործոն։ Նախկինում Վաշինգտոնը համակարգի ստեղծումը պատճառաբանում էր իրանական միջուկային վտանգով եւ խոստանում չեղարկել նախագիծը, եթե միջուկային խնդիրը լուծվի։ Միջուկային գործակից անմիջապես հետո Սերգեյ Լավրովը հույս էր հայտնել, որ արևելյան Եվրոպայում հակաօդային պաշտպանության համակարգը իրականություն չի դառնա։ Մոսկվան մնում է այն համոզմանը, որ Եվրոպայում ամերիկյան հակահրթիռային համակարգերի թիրախը ոչ թե Իրանն է, այլ Ռուսաստանը։ Վարդան Գալստյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։